Երեկ կինո Մոսկվայում տեղի ունեցավ Full House վայրէջք գեղարվեստական ֆիլմի պրեմիերան։ Ստեղծագործական թիմն անկեղծացել է, որ անհամբեր սպասել են վերամիավորման օրվան։ Արմեն Պետրոսյանը լրագրողների հետ զրույցում կատակել է, կարծես իրենց выпускной է լինի, այդքան ոգևորված ուրախ են։ Իսկ սցենարիստ Գարիկ Սեփխանյանն էլ հավելել է. «Ես անգամ հարսանիքիս այսքան հուզված չէի»։ Ֆիլմում իրականացել է Մարժան Ավետիսյանի կերպարի երազանքը։ Չափազանց հուզական Թամարան բազմազավակ մայր է։ Դերասանուհու խոսքով այս նախագիծն իրենց կյանքից չի հեռանում։ Չափազանց երկար տարիներ ու ժամանակ են կապեր այս կերպարների հետ։ Կարևորն այն է, որ նոր սցենարը քննարկելիս բոլորիս գաղափարները լսել են ու երբեմն էլ հաճույքով ներառել սյուժեում։ Մեր աշխատանքը միշտ եղել է թիմային։ Նայելով հին կադրերը հասկանում ենք, որ մեծացել ենք, բայց խաղն ու հույզերը նույնն են։ Հույս ունեմ հանդիսատեսը նույնպես կզգա այդ էմոցիաները։ Մոսո Կարապետյանի խոսքով իր մարմնավորած կերպարը Հրաչը լրջացել, մեծացել եւ բարիացել է։ Full House վայրէջքի գլխավոր ուղերձը, ինչպես նշում է Արմեն Պետրոսյանը, սերն է։ Այն այսօր շատերի կյանքում բացակայում է։ Ի վերջո, անկախ ամեն ինչից, երբ մարդիկ սիրում են իրար, հարգում են եւ միասին են, կարող են հասնել ամեն ինչի, անկախ նրանից, թե ինչի մասին է խոսքը։ Բաժանորդագրվեք մեր էջին ավելին իմանալու համար։